փող կա շելի հայնակիցներ։ Խոսքս Մարուկյանի կենտրոնական բանկում պահվող 300 միլիարդ դրամից ավելի գումարի մասին է։ Հենց դրա հույսով էլ Լուսավորը մի քանի օր առաջ առաջարկեց 500 000 ընտանիքի բաժանել 100 000-ական դրամ, թոշակառուների թոշակն էլ 1 ամիս կրկնապատկել։ Առաջարկն ամերիկյան ու գերմանական փորձից է։ Եթե մենք ասում ենք այս երկրներում ՀՆԱ-ի այսքան տոկոսի չափով աջակցություն է տրամադրվում, մեզ ասում են, հա, բայց դրանք 100 երկրներ են, ինչ է Հայաստանի դայմատում։ Ժողովուրդ ջան, Հայաստանը չենք համատում։ Այդ երկրներն իրենց ՀՆԱ-ի չափով են աջակցություն տալիս։ Հայաստանը իր ՀՆԱ-ի չափով պետք է տա աջակցություն։ Մարուկյանը նշում է, որ պետական աջակցության ծրագրերի ընդհանուր գումարը չի կազմում երկրի ՀՆԱ-ի 1%-ը։ Հավելում է, սոցիալական աջակցության 14 ծրագրերի թիրախավորումն այնպես է արված, որ հազարավոր կարիքավորներ դուրս են մնացել այդ ծրագրերից։ Այս խնդրի լուծման համար ևս առաջարկում են։ Մենք առաջարկում ենք հակառակ թիրախավորում, այսինքն գնալ բացառման մեթոդով։ Սիրելի պարոն վարչապետ, սիրելի կառավարություն, եկեք որոշենք, ում չենք աջակցում։ Դա ավելի հեշտ է, քան որոշենք, ում ենք աջակցում, որտեղ մեր պետական ինստիտուտները չունեն վիճակագրություն, բան ոչ իման չի աշխատում այս երկրում։ Լուսավորի հաշվարկներով Հայաստանում ապրում է 650 000 ընտանիք, դրանցից 150 000-ին աջակցություն պետք չէ, քանի որ այդ ընտանիքներում ապրում են մարդիկ, որոնք աշխատում են, օրինակ, պետական, հանրային ծառայությունների, ՏՏ և բանկային ոլորտներում կամ տանից են աշխատում։ Մնացած ընտանիքների օգնության համար էլ կծախսվի 100 միլիարդ դրամից էլ պակաս գումար։ Մնացած գումարները, այլ ինտեղ գումարներ են մնում 100 միլիարդից, փորձել ծախսել նաև բազմազավակ ընտանիքների ինչ-որ բանով աջակցություն ցուցաբերել։ Ըստ ծրագրի փողը գեներացվելու է տնտեսության մեջ, իսկ դրա մեծ մասը նորից վերադառնալու է պետությանը։ Այս առաջարկի հենց հաջորդ օրն էր, որ օրենսդիրում 2020 թվականի բյուջեի քննարկման ժամանակ տեղի ունեցավ փոխադարձ վիրավորանքների ու հայհոյանքների հայտնի միջադեպը։ Չի կարելի դե բավական է, էլի սահազգային ժողովա։ Այդ ժամանակ ևս Մարուկյանը հնչեցրեց իր այս նախաձեռնության մի քանի դրույթ, ինչն էլ վրդովեցրել էր վերջին շրջանում անընդհատ սկանդալների մեջ հայտնվող Ալեն Սիմոնյանին։ Այո, պոպուլիզմ է, որովհետև այն, ինչ որ առաջարկվում է, այն, ինչի մասին մենք խոսում ենք, այն, ինչի մասին խոսում են մեր գործընկերներ, իրականում տեղի է ունենում։ Այսինքն, եթե մարդ ժողովրդական լեզվով ասենք փող բաժանելու մասին է խոսքը գնում, է կառավարությունը այդ փողը այս սենց տենց բաժանում է։ Այս ամբողջ ճակատամարտում չեզոքություն պահեց Բարգավաճ Հայաստանը։ Լուսավորի նախագծին մակերեսային կերպով անդրադարձավ միայն Միքայել Մելքումյանը։ Այստեղ հնչող ելույթների տրամաբանությունը հետևյալն է, որ կամ ուրեմն մի մասը ասում է՝ «Բերեք բաժանեք», այսինքն սպառում դեպի, մյուսները ասում են՝ «Եկեք զարգացնենք բիզնեսը, որ աշխատի, ընդունենք»։ Այսինքն խնդիրը բալանսի մեջ է, բալանսավորված։ Այսինքն պետք է նայես մի կողմից, որ մարդիկ սննդի սովի խնդիր չունենան, մյուս կողմից բիզնեսը սկսի աշխատել։ Ի վերջո ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանը Լուսավորին կոչ արեց գալ իրենց հանձնաժողով և թղթի վրա ցույց տալ փողերի տեղը։ Խոստացավ, դրա փոխարեն էլ կաջակցեն ծրագիրը կյանքի կոչելու հարցում։